Maria Beauty Salon, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Խաղաղվանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակներ կու, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Մոլորակից դուրս պտտվեմ արև, ու թող չընկնի դեռ ոչ մի տերև, մինչև չասեմ Սենտիմենտից դուրս մի քանի բառեր, ու թող չգրվեն պատերին տարեր, մինչև չասեմ Որ ես առանց քեզ չեմ ուզում շնչել, մինչև քեզ եղած է ջերը շրջել, կամ էլ երևի ամեն ինչ ջնջել, քեզ հետ փախչել, մի սովորական տղա, ով սիրեց մի աղջկա, կանգնել են ու չեն խոսում, բաց թողած զանգեր հեռախոսում, մի սովորական տղա, ով սիրեց մի աղջկա, մութն եկել ու չի ընկնում, երբ սրտի զարկերն են համընկնում, իրականություն գնաս քով գնա, էլ մի հետարի դու մի տեղ մնա, մինչև չասեմ Դեպի կրկներ քեզ հետ քայլելով, թող քեզ չտանի տաքսին գիշերով, մինչև չասեմ Որ ես առանց քեզ չեմ ուզում շնչել, մինչև քեզ եղած է ջերը շրջել, կամ էլ երևի ամեն ինչ ջնջել, քեզ հետ փախչել, մի սովորական տղա, ով սիրեց մի աղջկա, կանգնել են ու չեն խոսում, բաց թողած զանգեր հեռախոսում, մի սովորական տղա, ով սիրեց մի աղջկա, մութն եկել ու չի ընկնում, երբ սրտի զարկերն են համընկնում Մինչև չասեմ Որ ես առանց քեզ չեմ ուզում շնչել, մինչև քեզ եղած է ջերը շրջել, կամ էլ երևի ամեն ինչ ջնջել, քեզ հետ փախչել, մի սովորական տղա, ով սիրեց մի աղջկա, կանգնել են ու չեն խոսում, բաց թողած զանգեր հեռախոսում, մի սովորական տղա,
մինչև չասեմ Բարի աշնանային երեկո բոլորին, ովքեր գտնում են Ֆորտունա հեռուստաընկերության եթերային ընթացքի հետ միասին, սա բաց սենյակն է, մենք աշխատում ենք յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի 20:00-ից Ֆորտունայի եթերում։ Այս բան երաշտական ողջույններ ենք ուղարկում մեր բոլոր հեռուստադիտողներին Լոռու մարզում դիտող, Հայաստանի Հանրապետությունում եւ իհարկե Հայաստանի սահմաններից դուրս եւ մեր բոլոր հետևորդներին ասում ենք բարի երեկո։ Միլիոն սերեր կան աշխարհում Սիրտը իմ քեզ համար մի մղոն սեր է ներսում պահում Մարդ պիտի կյանքում իր մեկ անգամ Քո նման աննման մարդ գտնի Որ հետո մտքում 1000 անգամ Դա իրեն 1000 երանի Մարդ պիտի սրտում իր մեկ անգամ Քո նման աննման սեր պահի Որ ինչքան սրտեր գնան ու գան Անտարբեր նրանց նայի Միլիոն սերեր կան աշխարհում Սիրտը իմ քեզ համար մի մղոն Սեր է ներսում պահում Միլիոն բարեր բարարանում Չես ասի բարերով եմ քեզ սիրում Չեմ նայում հիմա էլ աջ ու ձախ Ժամերով որ մենակ քեզ նայեմ Որ սրտիդ մեջ չունեն ասել վախ Թե պիտի ես ուրիշով տարվեմ Սերը դարձրել են առուծախ Հավատամ մենք նման չենք նրանց Մեր սերը կավելանա դանդաղ Չիմարի տարիներանց Համար մի մղոն սեր է ներսում պահում Միլիոն բարեր բարարանում Չես ասի բարերով միլիոն Թե ոնց եմ քեզ սիրում Ասի բարերով միլիոն Թե ոնց եմ քեզ սիրում Ողջույն, եթե հենց նոր միացաք բաց սենյակին երաշտական տեղեկատվական հաղորդումը յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի այս տաղավարից ասում է բարի գալուստ բաց սենյակ ու ձեզ ուղարկում ջերմ ողջույններ եւս մեկ անգամ։ Ողջույններ ենք ուղարկում մեր բոլոր հեռուստադիտողներին, ովքեր մեզ դիտում են on-line հարթակում, այսինքն հաղորդումից անմիջապես հետո սոցիալական էջերում կամ էլ YouTube-յան տիրույթում։ Ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են հենց այս պահին Լոռու մարզում, Հայաստանում եւ իհարկե աշխարհի ցանկացած կետում։ Ողջույններ ենք ուղարկում ձեզ Լոռու մարզի սրտից Վանաձորից եւ մաղթում միայն լավը ու դրականը։ Բարեկամներ, այս պայն ասում շնորհակալություն մեր հաղորդումը սպասարկող գործընկերներին Նուրե Վարդանյան դիմարդարման ուսուցման բուժական կենտրոնին, որը գտնվում է քաղաք Վանաձոր, Հայքի հրապարակ Տիգրան 139 կոտորակ 1 հասցեում, ինչպես նաև շնորհակալություն Մարիա Բյութի սալոնին, որը գտնվում է քաղաք Վանաձոր, Բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2 հասցեում։ Մեր գործընկերներին այցելելով կարող եք ընդգծել ձեր հմայքն ու գրավչությունը եւ դառնալ ավելի յուրահատուկ։ Ես ասում եմ շնորհակալություն մեր գործընկերներին իմ արտաքին տեսքի համար եւ իհարկե ասում, եթե դուք ուզում եք լինել այս տաղավարում, խոսել ձեր այս կամ այն գրանցած հաջողության մասին, գովազդել ձեր այս կամ այն հնարավորությունները, ուրեմն կարող եք հեռաձայնել 09922833 հեռախոսահամարով։ Ինչպես նաեւ սիրելի բարեկամներ, կարող եք գրել մեր Facebook-յան էջին։
Կամ էլ այցելել Քաղաքվանաձոր դիմաց թաղամաս աղանություն 1 կոտորակ 2 հասցեում, որտեղ գտնվում է Ֆորտունա հեռուստաընկերությունը։ Մի խոսքով բոլորիդ ասում ենք բարի երեկո եւս մեկ անգամ եւ սահուն գնում դեպի հյուրասրահատված։ Չի եղել երբեք ու չի կարող լինի ծնողից հեռու հոգիդ ուրախ լինի ինձ ներիր դու մամ թե քիչ եմ քեզ ասել ես գիտեմ թե ոնց է սիրտատից սպասել ցավը տանեմ մամ ջան քեզ սիրում եմ անչափ դու իմ կյանքի, դու իմ սրտի ամենաթանկ ցավը տանեմ մամ ջան շատ ես քաշել տանջանք ինչ ունեմ ես քոնն է դու ես իմ արևին պարծանք ինչ ունեմ ես քոնն է դու ես իմ պատիվ իմ հարգանք Թե ասել եմ առաջին անգամ մի բառ Սեր ասելներ, որ ունի 4 ոսկե տար Ու հիմա իմ ցանկությունն է առաջին Լինի քոնը մայր իմ շունչը իմ վերջին Ցավը տանեմ մամ ջան, քեզ սիրում եմ անչափ Դու իմ կյանքի սրտի ամենաթանկ ցավը տանեմ մամ ջան շատ ես քաշել տանջանք ինչ ունեմ ես քոնն է դու ես իմ արևին պարծանք ինչ ունեմ ես քոնն է դու ես իմ պատիվ իմ հարգանք Maria Beauty Salon, նազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Քաղաքվանաձոր բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։
Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյան Նունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասման բարի երեկո, բոլոր նրանց, ովքեր շարունակում են դիտել Ֆորտունա հեռուստաընկերություն, բարեկամներ, ինչպես նախաբանում ասեցի, շատ հետաքրքիր զրույց, շատ հետաքրքիր ծրագիր է տեղի ունեցել, չէ, զրույցը տեղի կունենա, իսկ ծրագիրն արդեն անց է կացվում, եւ բարեկամներ, սիրով ներկայացնելու եմ որպես նախաբան, հետեւյալը։ Վահե եւ Լյուսի մրցույթի մասին ենք խոսելու մեր տաղավարում։ Երրորդ տարին անընդմեջ Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամը եւ Վահե եւ Լյուսի հիմնադրամի հետ համատեղ հայտարարվել է աննախադեպ մրցույթ արվեստասերների համար։ Եվ տաղավարում սիրով հյուրընկալել ենք Մետաքսիա Դավթյանին, ով Լոռու Քոապ Սմարթ կենտրոնի ղեկավարն է, եւ Սևակ Սարգսյանի Լոռու Քոապ Սմարթ կենտրոնի ղեկավարի խորհրդականը, հարգելի հյուրեր, ասում եմ բարով եք եկել Բացենյակ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Ուզում եմ միանգամից հարցնել, շաբաթ կիրակի Քոապում ոնց է անցնում։ Աշխատանքային։ Աշխատում եք։ Կիրակի եւս։ Այո, Քոապ Սմարթ կենտրոնը աշխատում է շաբաթվա բոլոր օրերին։ Իհարկե աշխատակիցները տարբեր օրերին ունեն հանգստյան օրեր, բայց կենտրոնը 7 օր գրաֆիկել իրականությունը, որտեղ ես մտածում եմ, լավ, երբ է ձեր թիմը հասցնում հանգստանալ։ Եվ քանի որ այսօրվա մեր հանդիպման արդյունքում, այս նախաձեռնությունն է, եւ արդեն իմ խոսքում էլ նշեցի, որ երրորդ տարին անընդմեջ։ Ինչ ունենք նախորդ տարիներից եկած, եւ որ այս տարի անպայման դա պետք է լինի կիզակետում։ Նախ ներկայացնեմ, որ մրցույթի գաղափարը 3 տարի առաջ է ծնվել եւ զուգահեռ բացի մրցույթը իրականացնել նաեւ աշխատարաններ, այսինքն նպատակ ենք ունեցել երեխաներին կարողություններ տալ այն ուղղություններով, որոնցով կունենանք մրցույթային հայտեր եւ հետո արդեն իրենց հնարավորություն տալ մրցել, իրենց գաղափարներ ներկայացնել, ստեղծագործել եւ ինչու ոչ վերջում ստանալ դրամական պարգևներ։ 3 տարվա ընթացքում ինչ փոփոխություններ ունենք։ Մենք յուրաքանչյուր տարի ընտրում ենք մրցույթի որևէ խորագիր։ Առաջին տարին նվիրել ենք հայկականի արդիականացմանը, այսինքն երեխաներից ակնկալում էինք ստեղծագործություններ, որոնք հայկական հին աշխատանքները, ինչ որ արվեստի գործերը նորովի կներկայացնեին եւ ավելի հետաքրքիր կդառնային երիտասարդությանը, հա, ինչ որ մոռացված ֆիլմեր, երաժշտություն, նկարներ եւ այլն։ Երկրորդ տարին նվիրված էր արդեն Փարաջանովի եւ Ազնավուրի հիշատակին, իսկ այս տարվա խորագիրը կոչել ենք պատմություններ, որոնք փոխում են աշխարհը եւ ապագան։ Փորձում ենք խրախուսել երեխաների հետազոտական հմտությունները, որպեսզի իրենք կարողանան գնալ, պրպտել, բացահայտումներ անել գիտության, մշակույթի, արվեստի, քաղաքականության, տնտեսության տարբեր ճյուղերում եւ դրանք արվեստի միջոցով եւ այսօրվա լեզվով ներկայացնել մեզ ու մրցել իրար հետ, վերջում ստանալ պարգևներ։ Սավակ, այն որ, հա, այսպես երեխաների, տաղանդների բացահայտման առումով նախկին աշխատանքները համանդրում է ունեցել, ինչքանով ձեզ գտակ նաեւ այս ծրագրի շրջանակներում եւ ըստ ձեզ, հա, ըստ քոապական, սա ինչ է տալիս այսօրվա երեխային, ասեմ, դպրոցականին, ասեմ, նրան ով կմասնակցի։ Նախ ասեմ, որ ինքը բավականին հետաքրքրական է ինձ համար թերևս, նախ եւ առաջ այն հանգամանքով, որ անցկացվում է միայն Լոռու մարզի պատանիների եւ երիտասարդների համար։ Եվ մենք այս ընթացքում նաև իրազեկման արշավ էինք իրականացնում մարզի տարբեր համայնքներում եւ այդ առումով էլի դեպ որոշակի այսպես փոփոխություններ կա աշխարհագրության, կարծում եմ Մետաքսյան ընթացքում կներկայացնի։ Ինձ համար կարևորը դա էր, որովհետեւ մենք պարբերաբար հանդիպում ենք մեր գործունեության ընթացքում փառատոններ, արվեստի մրցույթներ, ինչ որ միջազգային մրցույթներ կարող են լինել, բայց սա առանձնանում էր նրանով, որ ինքը վերաբերում է բացառապես մեր մարզի պատանիներին ու երիտասարդներին եւ ես այս բառը միշտ օգտագործում էի այդ հանդիպումների ժամանակ, ասում էի մենք ձեզ համար շատ զիլ առաջարկ ենք բերել, որովհետեւ գիտեք, այստեղ հետաքրքիր մի շղթա կա եւ սա ճիշտ եւ գրագետ օգտագործելու պարագային մենք լավ արդյունքներ կարող ենք ունենալ, օրինակ քանի որ մրցույթն իրենից նաեւ ենթադրում է դրամական պարգևներ,
կարող է նույնիսկ լինել մի իրավիճակ, երբ երեխաներից որևէ մեկը այլ մարդու գործիքով գա մասնակցի մրցույթին, այդ դրամական պարգևը տանի եւ այդ պարգևով ինքը ձեռք բերի իր գործիքը, ինչպես օրինակ պատմություններ եւ նախադեպեր ունեցել ենք։ Ես գիտեմ, որ մասնակից է եղել, ով մրցույթը հաղթել է, դրամական պարգևը տարել եւ այս տարի արդեն ընդունվելով ուսումնական հաստատություն, այդ գումարը փաստորեն երեխան պահել էր եւ այս տարի տարել ու որպես ուսման վարձ է օգտագործում։ Այսինքն այս առումով ինքը շատ դրական ու նաև հրաշալի հնարավորություն է ստեղծում, որ երբեմն նույնիսկ այսպես մտովի անցնում եմ, ասում եմ մենք չենք ունեցել այդ հնարավորությունը եւ օրինակ ինձ համար անձնապես շատ սկզբունքային է, որ հնարավորինս շատ պատանիներ ու երիտասարդներ իրազեկված լինեն, հնարավորինս շատ մարդ ներգրավված լինի, որովհետեւ ասում եմ ինքը բացառիկ հնարավորություն է համենայն դեպս այս պահին աննախադեպ հնարավորություն է մեր մարզի պատանիների ու երիտասարդների համար, հատկապես նրանց համար, ովքեր հետաքրքրված են արվեստով, հետաքրքրված են կատարողական գործունեությամբ եւ ունեն հրաշալի հնարավորություն օգտակարը հաճելիի հետ համադրելու։ Օգտակար են իմաստով, որ եթե երաժիշտ է, դերասան է կամ նոր է ուզում սկսել, ինքը կաշխատի իր վրա հայտը ներկայացնելու ընթացքում, վստահաբար կաշխատի, որպեսզի լավ հայտ ներկայացնի, անթերի հայտ ներկայացնի, սա կլինի այն օգտակարը, որ ինքը կստանա, այսինքն աշխատանք ել ավելի կատարելագործվելու ուղղությամբ։ Եվ արդյունքում հաճելին էլ արդեն դրամական պարգևն է, որ կարող է օգտագործել տարատեսակ բաներով եւ նաեւ լրացում անեմ, որ ինձ համար շատ հետաքրքիր ու լավ է նաեւ այն, որ նաև այդ պարգևատրումները, դրամական պարգևները, իրենք որևէ սահմանափակում չեն ենթադրում, այսինքն չկա այնպիսի մի իրավիճակ, որ նշվի, թե այս գումարը, որը քեզ պարգևատրեցին, կարող ես օգտագործել միայն այս ուղղությամբ, չկա այդպիսի բան։ Օգտագործիր ինքդ ինչպես կկամենաս։ Եվ սա շատ կարևոր է իրենցով մի բան ստեղծելու եւ այդ ստեղծածը նաեւ նորից դնելու, իրենց շնորհքը ավելացնելու վրա։ Մտաքսե ջան, ինչպես դիմեն։ Դիմել կարող են միայն հայտի միջոցով, հայտը հասանելի է մեր Facebook-յան, Instagram-յան էջերում, ինչպես նաև Լոռու մարզում գործող բոլոր դպրոցներին ուղարկել ենք թե պոստերը, որի վրա հայտը QR կոդով հասանելի է, բայց եթե հարցեր ունեն, մենք այդտեղ ունենք հեռախոսահամար, որ կարող են զանգել հեռախոսահամարի Եթե հեռախոսամարը հիմա հնչեցնենք 94 094 86 89 կամ էլ կարող եք գրել իհարկե ձեր պաշտոնական էջերին գրել եւ մենք թե հայտը հասանելի կդարձնենք, այսինքն կուղարկենք հետաքրքրված անձանց, թե կօգնենք գաղափարի մշակման փուլից մինչև հենց կատարման մշակման գործընթացը ու ինչպես դիմել։ Այսինքն չափորոշիչներ կա դիմելու համար։ Այո, դիմելու համար կան չափորոշիչներ, նախ ասեմ, որ մրցույթը 7 ուղղություններով է։ Երաժշտություն, վոկալ, թվային նկարչություն, թատերարվեստ եւ պար։ Եվ յուրաքանչյուր ուղղության համար կան չափորոշիչներ, սկսած նրանից թե տեսանյութը ինչ տեսք պետք է ունենա, օրինակ հորիզոնական կադրով պետք է լինի, մինչև օրինակ, եթե նկարչություն է, ինչ չափսի թղթի վրա պետք է նկարել եւ այլ չափորոշիչներ, որոնք ելի հասանելի են հայտի հետ համատեղ։ Հասկացա։ Այն որ քաֆը ձեռագիր եւ մշակույթ է փոխում առհասարակ մեր երկրում եւ նաեւ մեր մարզում բնականաբար, ոնց է ազդելու այս ձեր ձեռագիրը երեխաների ընտրության մեջ եւ ուզում եմ հասկանալ որքանով է հավանականությունը եւ որքանով է որոշիչ լինելու, ովքեր են որոշողներ լինելու, թե հաղթողներն ովքեր են լինելու։ Շատ լավ հարց է, մենք մրցույթը մի քանի բաղադրիչներից է կազմված, նախ հայտերը երբ որ ստանում ենք, անցնում է նախնական զտում, այսինքն համապատասխանություն մրցույթի խորագրին, պահանջներին եւ դրանից հետո հայտերը անցնում են ժյուրիի դիտարկման։ Ժյուրին հայտերը տեսնում է անանուն ձևաչափով, այսինքն տեսնում է հայտը, նկարագիրը եւ վերնագիրը եւ շատ կարեւոր է, որ այստեղ բոլոր դիմորդներին եմ կոչ անում, ձեր նկարագիրը գրեք ինքներդ, գրեք հնարավորինս համապատասխանեցնելով այն մրցույթի խորագրին, որովհետեւ գուցե շատ լավ աշխատանք անեք, բայց որևէ ձևով չհասկանանք, թե ինչ կապ ունի դա խորագրի հետ եւ զտման փուլում դա այդպես էլ ժյուրիին չանցնի։
խնդրում եմ այդ մասին շատ ուշադրություն դարձնեք, որովհետև մենք ինքներս էլ ուշադրություն ենք դարձնում, որ հայտը լիարժեք լրացված լինի, բոլոր դաշտերը ճշգրիտ լինեն, որ ժյուրիին անցնող արդեն հայտերը լինեն համահավասար, զտված, մաքուր եւ համապատասխան մրցույթի բոլոր չափորոշիչներին։ Եվ ժյուրիի ընտրության փուլից հետո արդեն մրցանակակիրների համար իրականացնում ենք մրցանակաբաշխություն, սա երևի ամենահետաքրքիր բաղադրիչն է եւ ամփոփումն է այս մրցանակաբաշխության, որովհետեւ երիտասարդներին հնարավորություն ենք տալիս մեծ բեմից, մեծ հասարակության առջև հետաքրքիր դահլիճում հանդես գալ, իրենց ելույթը ներկայացնել, իրենց աշխատանքները ցուցադրել եւ տեղում նաեւ ստանալ մրցանակները, որը հանձնում են մեր թիմի եւ ժյուրիի անդամները համատեղ։ Առհասարակ ովքեր են ընդգրկված ժյուրիի կազմում, դրանք հրապարակային են։ Այս տարվա ժյուրիի կազմը դեռևս հավաքագրման փուլում է եւ կհրապարակվի երևի 2 շաբաթ անց։ Ժյուրիի գնահատում մեկնարկելու է նոյեմբերի 15-ին, մինչ այդ արդեն մեր սոցիալական էջերում հասանելի կլինի թե ովքեր են, բայց մենք մշտապես ընտրում ենք տեղական եւ Երևանում կամ դրսում գործող ոլորտային մասնագետների եւ յուրաքանչյուր ուղղությամբ 3 ժյուրիի անդամ ենք ունենում։ Քանի որ մենք նախորդ անգամ այս տաղավարում եւս խոսել ենք արդեն անցած մրցույթի մասին, եւ եթե իմ հիշողությունը ճիշտ է, անհատական փուլից բացի կար նաեւ խմբակային ձևաչափ, այսինքն թիմով կարող են մասնակցել երեխաները։ Այս տարի եւս կարող են։ Այո, դա հիբրիդային տարբերակն է հայտերի, որը կարող է խմբային լինել, բայց ոչ ավել քան 3 հոգի։ Եվ այս պարագայում նաև կարևոր է, որ հիբրիդային հայտը լինի 2 տարբեր ուղղությունների միախառնումը, այսինքն օրինակ երգը, պարը կամ երգը երաժշտությունը կամ թատերականը ձայնային ձևավորման հետ, այսինքն գոնե 2 տարբեր ուղղություն պետք է իրար խառնված լինեն եւ խումբը չպետք է գերազանցի 3 հոգին։ Եվ նաեւ մի լրացում անեմ ժյուրիի մասով, որ մարդիկ, ովքեր առաջիկայում կներկայացվեն նաեւ մեր մրցույթի մասնակիցներին եւ հանրությանը, իրենք իրենց ոլորտներում պրոֆեսիոնալներ են եւ կարծում եմ յուրաքանչյուր նաեւ մրցույթի համար անկախ իր ձևաչափից պատիվ կլինի այդպիսի ժյուրիի կազմ ունենալ։ Անաչառությունը խրախուսվում է։ Այո։ Ամենայն դեպս ամեն ջանք գործադրվում է, որպեսզի բացառվի այս պարագայում որևէ այլ միջամտություն արդյունքների ամփոփման վրա եւ նաեւ ժյուրիների հետ զրույցը, ընտրությունը իրենց նաեւ որոշակի ելակետային այսպես մասը հենց դա է, որ մենք գործ ունենանք մարդու հետ, ով իսկապես պատրաստ է մի կողմ դնել նաեւ երբեմն անձնական որոշակի վերաբերմունքներ եւ այսպես շատ կարևոր է նաև այդ գիտակցումը, որ նաև մեր ժյուրիի անդամները բոլորը վստահաբար դա կրում են իրենց մեջ, որ մենք գործ ունենք պատանիների հետ, երիտասարդների հետ եւ այստեղ ուղղակի չպետք է որևէ երկմտություն լինի, թե ինչու այս կամ այն հայտին, այսինքն պետք է հստակ չափանիշները պահպանվեն, որպեսզի որևէ մեկը վերջնարդյունքում դժգոհություն չունենա իր մրցանակից։ Այո, եւ արդեն հայտադիմումները ընդունվում են, ճիշտ եմ հասկանում։ Հայտադիմումները ընդունվում են, հայտերը բաց են մինչև նոյեմբերի 10-ը ներառյալ, այսինքն մինչև այդ ժամանակ ունեք հանգիստ ժամանակ ունեք հանգիստ ունեք պատրաստվելու, դիմելու։ Մենք շատ կարևոր մի բան, որ այս տարի ենք էլի ворթեգրել, հա, այս քաղաքականությունը։ Նախորդ տարիներին ունեինք շատ հայտեր, որոնք խոտանվում էին, բայց մենք բոլոր հայտերի մերժումները ուղարկում էինք մրցույթի հայտը փակելուց հետո։ Այս տարի որոշել ենք ընթացքում բոլոր հայտերը դիտարկել եւ զտման փուլ անցած հայտերի մասին միանգամից տեղեկացում ենք դիմորդներին, որպեսզի իրենք իմանան նախ ինչն են սխալ ուղարկել եւ նաեւ ժամանակ ունենան նորից դիմելու, եթե իսկապես հետաքրքրված են եւ պատրաստ են աշխատել իրենց թերությունների վրա։ Այդ հետաքրքիր է համատականներ տանելով նախորդ տարիների, հա, նախորդ մրցույթների հետ դիմելույթյան այս տեմպը արդյոք գոհացնում է եւ եթե աշխարհագրությունից էլ խոսեցինք, Սևակը մի քիչ հուշեց, որ աշխարհագրությունը ընդլայնում եք։ Այս մասով ինչ կասեք։ Տեսեք, նախորդ տարիներին, առաջին տարին հայտերը շատ էին, մոտ 300 ուսանող ենք ունեցել, բայց հայտերը մեծամասամբ հենց smart հաճախող երեխաներից էին, չնայած մրցութային տեղերը բարեբախտաբար նաև զբաղեցրեցին ոչ smart հաճախող երեխաները, ասեմ, որ մեզ համար շատ սկզբունքային էր, որ մրցույթը հասանելի դարձնենք ոչ միայն smart հացիների, այլ ամբողջ Լոռու մարզի համար։
մենք երևի գիտեք, որ տարածքային հեռավորության սահմանափակում ունենք եւ ամբողջ մարզից չեն կարողանում երեխաներ կենտրոն բերել եւ սա հնարավորություն էր, որ տրանսպորտի եւ այլ խանգարող հանգամանքներ չունենալով մարզի բոլոր երեխաներին հնարավորություն տանք այս մրցույթին մասնակցել։ Եվ նախորդ տարիների համեմատ ամեն տարի աճում է ոչ սմարթացի երեխաների հայտերը եւ ինչը մեզ համար իսկապես շատ ուրախալի է, դրանով մենք մեր շահառուների շրջանակն ենք ընդլայնում, նաեւ այլ երիտասարդների, այլ համայնքների ենք հնարավորություն տալիս մասնակցել եւ մեզ համար նաեւ հուզիչ էր, երբ այցեր արեցինք մի շարք համայնքներ, որտեղ ծառայություններ չենք մատուցում, չգիտեմ, օրինակ Մեծավան, Տաշի, Ստեփանավանի եւ Տաշի տարածաշրջանի գյուղերը շատ ջերմ ընդունելության արժանացանք, հետաքրքրություն կա հայտերի նկատմամբ, մրցույթի նկատմամբ ինքնին եւ նաեւ այն ողջավորությունը, որ KOAF-ը եւ Smart կենտրոնը ինչ որ ձևով նաեւ իրենց համայնքում հայտնվեց եւ այդ ողջավորության ու ընդունելության համար իսկապես շնորհակալություն։ Յուրաքանչյուր լավ գործ ունենում է իր ետևում նաև խնդիրներ։ Ինչ խնդիրներ կա, որ կուզեք դրանք չլինեն կամ գուցե ուղղակի անհասկանալի են կամ հանրության շրջանում կամ դիմորդների շրջանում, որ դրա մասին կուզենաք բարձրաձայնել, գուցե որ հենց հայտերի ընթացքում խոտանեն նաև հանդիսանում հետո։ Խնդիրների մասով ես ամենայն դեպս կառանձնացնեմ թերևս միայն կազմակերպչական process, այսինքն այն ինչ որ տրամաբանական է ու պետք է լինի, այսինքն ամեն ինչ ճիշտ ժամանակին հասցնել, ամեն ինչ ճիշտ պայմանավորվել, բոլոր պայմանները ստեղծել, հավասար պայմաններ ստեղծել, աշխատանքային խնդիրներ են, որովհետև եւ Հայաստանի մանուկների հիմնադրամը եւ Այլուսի հիմնադրամը այն հիմնական, այսպես կարևորը արել են։ Այստեղ թերևս միայն աշխատանքային խնդիրներ են, որ պետք է հասցնել ամեն ինչ ճիշտ ժամանակին եւ կազմակերպչական եւ տեխնիկական առումով ամեն ինչ պատշաճ վիճակում ավարտել մրցույթը։ Ես դա կառանձնացնեմ, չգիտեմ։ Չէ, ես ինքս մի խնդիր, որ 3 տարի շարունակ արդեն բախվում ենք, սիրելի լոռեցի պատանիներ եւ երիտասարդներ, խնդրում եմ հայտերը շատ ուշադիր կարդալ, շատ ուշադիր եւ պատասխանատու կերպով լրացնել մրցութային հայտը, օրինակ, եթե կա նկարագրության բաժին, դատարկ վանդակներ չուղարկել, եթե կա վերնագրի դաշտ, որը պետք է հիմնավոր լինի եւ խորագրին համապատասխանի, հստակ գրել, այսինքն այստեղ իմ համար դիմորդի տեսանկյունից միակ խնդիրը դա է, որ միշտ չէ, որ հայտը համապատասխանում է մրցույթի խորագրին, քանի որ չեք կարդում։ Կարդացեք հայտը, կարդացեք հրավերը, որտեղ շատ մանրակրկիտ նկարագրված է, թե որ ուղղությունում ինչ ձևաչափով պետք է դիմել եւ արդեն դիմորդների հետ ուրիշ խնդիրներ չենք ունենա։ Կարծում եմ հեռուստադիտողներին շատ կհետաքրքրի նաև այն տողը, որովհետև մեր հյուրերը նշեցին, որ խրախուսական նվերներ են լինում, որ մրցույթները դրանք հաղթանակներ դրամական։ Ուզում եմ բաց տեքստով խոսել, ինչ է սպասվում հաղթողներին եւ քանի հաղթող է ունենում առհասարակ այս մրցույթը։ Մրցույթի յուրաքանչյուր տարվա համար նախատեսվում է 96 մրցանակակիր, որից 48-ը դրանք առաջին, երկրորդ, երրորդ հորիզոնակալներն են բոլոր ուղղություններով եւ մնացյալ 48-ը արդեն խրախուսական մրցանակներ են, բայց երկու դեպքում էլ գումարային մրցանակ է երիտասարդներին տրվում։ Ասեմ, որ նախորդ տարիներին խոտանված հայտերը շատ էին եւ մոտ 56 հաղթող ենք ունեցել, մնացյալ տեղերը այդպես է թափուր են մնացել։ Այս տարի հույս ունեմ նման փաստի առաջ չեն կանգնի, որովհետև մենք ինքներս էլ ջանք չխնայեցինք, որ մրցույթը հնարավորինս հասանելի դարձնենք ամբողջ մարզի տարածքում, բայց ելի եմ ասում, հայտերի քանակը կարող է շատ լինել, բայց որակապես հայտերը կարող են զիջել։ Այստեղ կարևոր է, որ որակը համապատասխանի։ Իսկ մրցանակային ֆոնդը սկսած 70,000 դրամից խրախուսական մրցանակներ մինչև 460,000 դրամ, այո, առաջին տեղի համար։ Եվ շատ կարևոր մի բան, որ յուրաքանչյուր երիտասարդ կարող է 3 ուղղությունով դիմել եւ 2 ուղղությունով մրցանակի արժանանալ, նախորդ տարիներին այդ փորձն ունենք։ Այսինքն մեկ երեխան մի քանի գումարային մրցանակի է արժանացել։ Պատկերացնում եք, թե ինչ գումարներ կարող է հաղթելու դեպքում միանգամից ունենալ հարգելի հեռուստադիտողներ, դրա համար իհարկե աշխատանք է պետք եւ ամենակարևորը, ինչպես նշեց մեր հյուրերի կողմից, համապատասխան լինել այդ անվանակարգերին։ Եվ ամփոփմանն եմ ուզում գնա եւ երբ է ամփոփվելու այս միջոցառումը եւ նշեցինք նոր մինչեւ նոյեմբերի 11-ը, չէ՞ հայտերի 10-ը։
Ամփոփման ինչ է սպասվում Սևակ։ Նոյեմբերի 10-ից հետո թերևս հայտերը կվերջնականացվեն, արդեն այն հայտերը, որոնք ենթակա են այսպես տեխնիկական փուլը, այսպես ասենք, անցած կլինեն եւ կհայտնվեն ժյուրիի սեղանին, այդ հայտները արդեն կամփոփվեն եւ նախնական այսպես պայմանավորվածությամբ դեկտեմբերի 22-ին արդեն Լոռու Քոավ Smart կենտրոնում տեղի կունենա մեծ միջոցառում մրցանակապաշխություն, որի ժամանակ հաղթող մասնակիցները նախ հնարավորություն կունենան իրենք մասնակցելու մրցանակաբաշխությանը, ինչպես նաև ներկայացնելու իրենց աշխատանքը մեծ բեմից, հանդիսատեսի ներկայությամբ, այդ ժամանակ արդեն նաև կհրավիրվեն մեր ժյուրիի անդամները, կգաղտնազերծվեն վերջապես, եւ իհարկե շատ ու շատ հյուրեր կունենանք, ովքեր կգան, կմասնակցեն եւ սա եւս մեկ հրաշալի առիթ կլինի գուցե նաև նոր տաղանդավոր պատանիներ ու երիտասարդներ բացահայտելու եւ այսպես առաջ ընկնեմ, առիթից օգտվեմ ձեր թույլտվությամբ իհարկե նաև ձեզ եմ սիրով հրավիրում։ Շատ ուրախ կլինենք, եթե այդ օրը մեզ հետ լինեք։ Անպայման, մենք արդեն օրացույցում նշեցինք ամբողջ թիմով այդ օրվա մասին եւ իհարկե ես ուզում եմ ամենավերջում նաև ձեր կոչը, հա, ուղղակի որպես լոռեցի մոռանանք նաև քոֆի մի կողմ դնենք, ոչ թե մոռանանք, հա, մի քոֆի լինելը։ Ինչ կասեք այսօր մեր պատանիներին, մեր աշակերտներին, որպեսզի դիմեն այս մրցույթին, տեսախցիկը ուղիղ ձեզ է ֆիքսում։ Չվախենալ թեկուզ պարտվելուց եւ շատ ուսումնասիրել, հետո նոր դիմել։ Երևի, հա, շատ ուսումնասիրել։ Այո։ Սևակ։ Ես կասեմ չթերագնահատեք ձեր ուժերը։ Ընդհանրապես այդքանը վստահաբար դիմեք եւ շատ դեպքերում հենց այդ հայտերն են ամենալավը լինում։ Եվ շնորհակալ ենք եւս մեկ անգամ, որ այսօր այստեղ եք։ Մաղթում ենք, որ այս պատկերացում թե ինչքան խառը աշխատանքային process-ում եք գտնվում եւ մտաքսյան էլ հաճախ է նայում ժամացույցին։ Մաղթում ենք բուրըն գործունեություն եւ ինչպես ասում են, կհանդիպենք արդեն եզրափակչին եւ ձեր հրաշալի միջոցառմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ եւս հարգելի հեռուստատողներ, նորություն ասած չեմ լինի, որ նշեցի նաեւ իմ խոսքում, այլ որ քոֆը նորասելիք ու ձեռագիր է կերտել մեր մարզում, մեր երկրում եւ այնպես որ սիրելի պատանիներ, քանի դեռ ժամանակ կա, կարող եք հենց այս պահին էլ մուտք գործել քոֆի պաշտոնական էջը եւ պտպտալ ու հասկանալ թե ինչպես կարող եք դեպի ձեզ բերել հաղթանակը։ Իսկ ես ասում եմ, որ այս պահին առաջարկում եմ տեսանյութով հետեւել այն ամենին, ինչը կատարվում է հենց քոֆում, դեպետի սրտում։ Սովնշարոչում իմ ոտքերի տակ փարվում է ժարին լերկ կարոտով է ետնանջում հիշում եմ ես կրկին հենց այժայրապում ամպիրեցի ես կարոտով ես գնացիր դու Աշուն է հիմա ոսկե գույն Վաղեցը մեր կլինի ցույց Արունգը կանչի գարնատա սարցի տար Հորիս
Հորիզոնի մեր կրկին հետ Եմ կետեմ հիմա տեսնում ես Արցունքի միջից շպտում ես ինձ այնպես Բայց արդեն անցավ մեր սերը Իմ երկեհուշ երազները Սիրում եմ ես ուրիշին Քոնը չեմ Արցունքի միջից շպտում ես Քո ժպիտով ինձ սանջում ես Ծովն շարաչում սրտիս պես Սիրելի Գնացիր դու հեռու Իսկ հիմա չերը Խոստովանություն են Նոր ընտրում դեր Սրտիս մեջ Ախ գնա հեռացիր Դու գնայեք եմ գար Թող առաջին սես Անկատար լինի մռացիր Աշուն է հիմա ոսեգույն Աղեցը մեր դելինի ծուր Արուդը կանչի գարնադատ Սարցի տակ Հորիզոնի մեր կրկին հետ Եմ գետեմ հիմա տեսնում ես Արցունքի միջից շպտում ես Ինձ այնպես Բայց արդեն անցավ մեր սերը Իմ երկեհուշ երազները Սիրում եմ ես ուրիշին Քոնը չեմ Արցունքի միջից շպտում ես Քո ժպիտով ինձ սանջում ես Ծովն շարաչում սրտիս պես Սիրելի Սերը Իմ երկեհուշ երազները Սիրում եմ ես ուրիշին Քոնը չեմ Արցունքի միջից շպտում ես Քո ժպիտով ինձ սանջում ես Ծովն շարաչում սրտիս պես Սիրելի Բայց արդեն անցավ մեր սերը Իմ երկեհուշ երազները Սիրում եմ ես ուրիշին Քոնը չեմ Արցունքի միջից շպտում ես Քո ժպիտով ինձ սանջում ես Ծովն շարաչում սրտիս պես Սիրելի Սիրելի հեռուստադիտողներ, ասում եմ շնորհակալություն, եթե նախորդ մեկ ժամվա ընթացքում վաթսենյակի հետ էիք, շնորհակալություն ևս մեկ անգամ մեր բոլոր հեռուստադիտողներին, այսինքն հենց ձեզ, եւ ողջույններ բոլոր նրանց, ովքեր մեր հետևորդներն են եւ հաղորդումը կդիտեն արդեն եթերից հետո մեր սոցիալական էջերում։ Շնորհակալություն հաղորդման վերջում պիտի ասեմ մեր գործընկերներին Նինե Վարդանյան դիմարդարման ուսուցման բուժական կենտրոնին, որը գտնվում է քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 39 կոտորակ 1 հասցեում, այո, այցելելով Նինե Վարդանյան դիմարդարման ուսուցման բուժական կենտրոն կարող եք ընդգծել ձեր հմայքն ու գրավչությունը։ Եվ ասում եմ շնորհակալություն նաև բարեկամներ Մարիա Բյութի սալոնին, որը գտնվում է քաղաք Վանաձոր, Համբարձման 17 կոտորակ 2 հասցեում։ Եվ ամենամեծ շնորհակալությունը պիտի ասեմ հենց ձեզ ելի հեռուստատողներ, որ նախորդ րոպեների ընթացքում ինձ այստեղ մենակ չթողեցիք եւ ուզում եմ ևս մեկ անգամ ողջունել բոլոր նրանց, ովքեր մի քիչ վատ առողջ են ու մաղթել
առողջություն, իհարկե իմ գործընկերոջ գլխավորությամբ, բարեկամներ։ Եվ եթերի ավարտին ասում եմ, եթե ուզում եք կապ հաստատել հաղորդման հետ, արդեն դուք կարող եք էկրանի ներքևի հատվածում գտնել թե ինչպես, այցելելով Քաղաք Վանաձոր, դիմաց թաղամաս սեղան 81 կոտրակ 2 գծիկ 1 հասցեում եւ իհարկե նաեւ կարող եք զանգարել 099-022833 հեռախոսահամարներով։ Հեռախոսահամարով սիրելի բարեկամներ եւ հաղորդման վերջում եւս մեկ անգամ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում էին մեր օպերատորների օժանդակությամբ, Ucom-ի, Ovio-ի եւ իհարկե Team Telecom-ի հետ միասին Հանրապետության ցանկացած կետում։ Ահա այսօրվա եւ այս շաբաթվա եթերն այսպեսին էր, մենք հանդիպելու ենք արդեն հաջորդ շաբաթ, շարունակեք դիտել Ֆորտունա եւ մի փոխեք ալիքը եւ մի մոռացեք թե ես ձեզ ինչքան շատ եմ սիրում։ Կհանդիպենք եթերում, մինչ հանդիպում։ Դու երջանկություն ես, իրականություն ես, իմ արյուն ես, գույնս, դու իմ արևաբացն ես, վերիցից խոստացված էր բարձր, քաղցր, սիրտս միացել է իմ հոգում և ձուլվել է մի հոգուն, որ սիրում եմ ու չեմ պատկերացնում ինձ առանց քեզ էլ, սեր ասել արդեն թվում է քիչ է, իմ սրտի հերոս, իմ միակ, որ սիրում եմ ու չեմ պատկերացնում ինձ առանց քեզ էլ, սեր ասել արդեն թվում է քիչ է, իմ սրտի հերոս, իմ արքա, օրերիս մեջ պետք էր սերը թողնիր հետքը դուրից, ձերքդ սերը այբուբեն է, քեզ հետ անցա ամեն արդեն մեկ, սերեք, սիրտս միացել է իմ հոգում և ձուլվել է մի հոգում, որ սիրում եմ ու չեմ պատկերացնում ինձ առանց քեզ էլ, սեր ասել արդեն թվում է քիչ է, իմ սրտի հերոս, իմ միակ, որ սիրում եմ ու չեմ պատկերացնում ինձ առանց քեզ
Maria Beauty Salon, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաքվանաձոր բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակներ ու թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։